բազմիցս նշել եք, որ ձեր գերագույն նպատակը Հայաստանի լավագույն շահը սպասարկելն է։ Ինչպես գիտեք, Ռուսաստանը եւ Եվրոպան այս պահին իրենց հարաբերությունների լավագույն ժամանակաշրջանը չեն ապրում։ Եվ շարունակելով այս թեման, նշեմ, որ Ռուսաստանի Դաշնության դուք որպես ուժ քաղաքական ընկալվում եք որպես պրոռուսական եւ հենվելով նաեւ Ռուսաստանի Դաշնության հրապարակային արած հայտարարության թե խնդրանքի վրա եւ այս հրապարակային ասվածը նաեւ միջազգային հանրությանն է հասանելի։ Հիմա ինձ հետաքրքիր է, երբ դուք որոշեցիք ընտրել Եվրոպական ինտեգրման հանձնաժողովը եւ առաջադրվել, ակնհայտորեն ձեր պրոռուսական համբավը չի սպասարկում Հայաստանի Հանրապետության լավագույն շահը այդ հանձնաժողովը վերցնելով եւ նախագահելով։ Հետեւաբար ում շահն եք դուք պատրաստվում սպասարկել, ստանձնելով Եվրոինտեգրման հանձնաժողովը։ Նախ կառաջարկեի խուսափել պիտակավորումներից, այդ ընդհանրական պիտակավորումներ, պրոռուսական համբավ եւ այլն, եթե մենք սկսենք խոսել ձեր համբավից, կարծում եմ լավ տեղ չի հասնելու, այնպես որ եթե նշում եք այսինչ համբավ, խնդրում եմ կոնկրետ նշել, եթե դա քաղաքացիական պայմանագրի կողմից ընկալվող է, այդպես ասեք, որպեսզի մենք քաղաքացիների մոտ ճիշտ ընկալումը լինի, որովհետև ճիշտ չեմ համարում ամբողջ հայ հասարակության անունից խոսել, որ դուք ընկալվում եք որպես այդպիսին։ Երկրորդ առհասարակ առաջարկում եմ, որ ժողովրդական լեզվով ասած, մատի եւ մատանու արանքը առհասարակ պետք չի մտնել։ Պետք չի արտաքին քաղաքականությունը ձևավորել հակադրությունների վրա։ Հենց սա է այն գյունակարային տարբերությունը, հակադրել մի կողմը մյուսին, հակադրել մի ուղղությունը մի ուղղությանը։ Առաջարկում ենք ընդհակառակը փորձել լինել այնպիսին, որպեսզի հակադրությունները դրսից չբերենք Հայաստան։ Հայաստանը այդ պոտենցիալը չունի, որպեսզի այդ հակադրությունները տարբեր գերտերությունների կողմից բերենք այս մի փուճուր երկրում մեղքեն է ժողովուրդ, իսկական տուժողը Հայաստանի քաղաքացին է, մենք ենք, ես եմ, դուք եք եւ այն պարզ գյուղացիներն են, ովքեր որ տուժելու են, վստահաբար տուժելու են այս հակադրություններից եւ մենք առաջարկում ենք ինչքան փորձենք այս հակադրությունները մեզանից հեռու տանել, շատ ավելի ձեռնտու է լինելու Հայաստանի Հանրապետությանը եւ հայ քաղաքացու շահերին։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Նախ ձեր համբավը կնքել է Ռուսաստանի Դաշնության նախագահը իր հարցադրումով, այդ մեկ։ Երկրորդ, խնդրում եմ ճշգրտող հարց, ով էր մատանին եւ ով մատը, դուք նկատի ունեք ձեր ուժը եւ Ռուսաստանի Դաշնության նախագահին, եւ երրորդ, խնդրում եմ հստակ արձագանքել Տիկին Հակոբյանի հարցին, հանրաքվեին արդյոք լինելու պարագայում դուք կողմ եք լինելու թե դեմ, հստակ առանց այլևայլի եւ ձեր ելույթներին հղում անելու, ձեր ելույթը լսել եմ, այնտեղ չկար դիրքորոշում, արդյոք դուք հանրաքվեի պարագայում կողմ եք լինելու թե դեմ, եւ չորրորդ ամենակարևորը, խնդրում եմ այսուհետ գյուղատնտեսական մթերք արտադրողներին չանվանել գյուղացի, որովհետև քաղաքացիներ նույնպես կարող են արտադրել գյուղատնտեսական մթերքներ։ Շնորհակալություն։ Գալով մատի եւ մատանին ով է, ինչ է, մատը եւ մատանին, դա տարբեր աշխարհակաղակական կենտրոններն են, տարբեր աշխարհակական կենտրոնների շահերն են, որտեղ որ մենք առաջարկում ենք առհասարակ չմտնել հակադրությունների մեջ, այնտեղ որտեղ որ առհասարակ պետք չի մենք որևէ Հայաստանի շահերին հակասող հայտարարություններ եւ դիրքավորում ունենալ։ Ինչ վերաբերում է կողմ ենք թե դեմ ենք հանրաքվեին, սիրելի ժողովուրդ, այս 8 տարիների ընթացքում անընդհատ ձեզ հետ խոսում էին կեղծ օրակարգերի մասին, եւ հետեւ այս սրանց լցնելով մեր առօրյա կյանքը
իրական խնդիրները երկրորդվել են։ Իրական խնդիրները, որ մենք այստեղ բարձրաձայնում ենք, դուք դրա մասին չեք խոսում եք եթեներով։ Ես կողմ եմ ռեալ պոլիտիկին, եթեներին կողմ չեմ, եւ այդ հարցը իրականում հենց ձեր դաշտում է, ձեր գործադիրի դաշտում է, երբ դուք ունենաք հստակ դիրքավորում, կարող եք այդ ժամանակ միայն անկեղծորեն գալ եւ նման հարցադրում անել, այնպես որ դուք հիմա անկեղծ չեք քաղաքացիների եւ անկեղծ չեք այս ամբիոնի նկատմամբ։